Այո, ինչպես գսեի ուրեմն, մեր գեղեցկու մեջը պատկերներում գործազումը ոչ շատ է եւ ոչ ալ քիչ է։ Այսինքն ոչ պատկերամարդության մեջը բացված է գեղեցին, ոչ ալ պատկերաբաշխության, այլ պատկերահարկության ուղղությունը բռնած է։ Հայ եկեղեցին պատկերահարկ եկեղեցի է, պատկերները կհարկ է, եւ պատկերներուն հարկությունը երկրպագություն չէ, ինչպես գսեի, պատկերաբաշխությունը դեղ չունի, հայ եկեղեցին տավանական վեճերում մեջ չի մտավ 4-5-րդ տարում, ինչ որ հույն եկեղեցին իր կայսերով այդ պայքարին մեջ ներ, երկու ավանդություն գար այդ օրերուն, եւ այդ երկու ավանդությունները միջին էին կանդրեց պատկերահարկությունը, բայց մի մօրնակ որ առաջին քրիստոնյա եկեղեցին եղած է մեր եկեղեցին, պետականորեն որ ընդունած է քրիստոնեական հավատքը, ուրեմն երկու ավանդություններ կան, ինչպես պատկերը հայ եկեղեցու մեջը մուտք գործած է, այդ ավանդություններն երկուքը, մեկը թաստարագի պատկերն է, թաշկինակը, երեսի սրբիչը Հիսուսին Քրիստոսի, եւ մյուսալ աստվածամոր պատկերն, այս երկու ավանդությունները ուրեմն դեղատրված են մեր մեջ, եւ այսօր այս երկու ավանդության վրա է, որ մեր եկեղեցին ոչ ծայրահեղ շատ եւ ոչ ալ ծայրահեղ քիչ պատկերներ օգտագործե խորաններն սկսյալ մինչեւ իր այլ պատերուն մեջը, պատերուն վրա, ըստ ավանդության ուրեմն Հայաստան փերված էր Աբկար թագավորի դեսպաններեն մեկը, Հիսուսի թաստարակը, թաշկինակը, անոնք Հիսուսի մոտ կացած են Աբկար թագավորի նամակը հանցնելու, ըստ ավանդության այնտեղ գործեն նկարել Հիսուսի, բայց չեն կարողանար, եւ ինձի հարց է անշուշտ, թե ինչպես Հիսուսի կնկարեն այն օրերում, որ արդյական ոչ մեկ մեքենա մղար, եւ ավանդությունը ինչ կսե, Հիսուս գվերցնե թաստարակը, թաշկինակը այլ խոսքով, եւ գտնե երեսին, որ մեի հետ իր պատկերը կնկարվի այդ թաստարակին վրա, ներողություն թաստարակին վրա, այդ թաստարակը գահանցնվի Անանին, անցմն է, որուն անունը Անան է, եւ գբերվի եւ գահանցնվի Եթեսի, ասիկա առաջին ավանդությունն է, իսկ երկրորդ ավանդությունը պատկերը ինչպես դեղատրված է մեր եկեղեցու մեջը, աստվածամոր պատկերն է, հաջախ հոգևորականներ ավելի ջոխացած ձևով այս պատկերը կպատմեն աստվածազնադոնին առիթով, երբ որ խաղողորդներ կգտնվի մեր եկեղեցու մեջ, իրենց քարոզներում մեջ այս ավանդությունը կհիշեն նաև, անշուշտ այդտեղը աստվածամոր հուղարկավորության ավելի շեշտը տնելով։ Ուրեմն երբ աստվածամայրը գմահանա եւ ըստ ավանդության 15 տարի Քրիստոսի հետո ապրելով եւ առաքյալներուն հետ կլա եւ առաքյալներուն ցեւոմը հովանավորը կլա, Բարթոմեոս առաքյալներուն հետ չէր այնադեն, երբ որ հուղարկավորության գարկը կկատարեն, երբ Բարթոմեոս առաքյալ կվերադառնա, անպայման գուզե աստվածամոր կյանքեն հիշադակվա, որովհետեւ անմխիթար էր, անոր համար առաքյալները անոր գնովիրեն Սուրբ Գույսի պատկերը, եւ այդ պատկերը նկարված է փայտի վրա, երբ ուքը Հայաստան իր հետ կբերե Բարթոմեոս առաքյալը այդ պատկերը ըստ ավանդության, եւ այսօր գբահվի անիգա անցեվացած քավարի մեջը, բայց ես չեմ գիտեր, եթե այդ պատկերը այսօր դագավին իր ամբողջության մեջ այդ քավարի մեջը դեղմի եթե բահված է։